Chodi mac kang na cam jes Mi të ra of par za pes Shat siru me ke Si ma qker nes tu Pesore sere jeva zora ben jeva bagda sere mje Victoria Sanja Victoria e a hët Victoria? Եղելը որ դրանց սիրուն անում ես ու պարզվում է, որ պետքա դու չգնաս էդ։ Կես չէի նրավիրը։ Կես չէի նրավիրը։ Սիրունացել ես հետո զանգես, ես կարամ գամ։ Չէ, դու ով ես, որ գաս մեր սնումբին։ Աղջիկներ կան, որ ուզում են, որ պիսի իրենց կրծքերն ավելի մեծ երևա։ Պատնում են զուկայան և անձերոցիքներ են մտնում և վերև են շատ շանցքում։ Այսքս ես տուպով ասս կարակուսի, կաշովի կրծքեր։ Ես կյանքում չեմ լողացել։ Որ կնչըց, մի հանի, նա ինչ հասկացար խաղի կանում։ Ամենաստղային ու ամենամասշտաբային երեկոները այստեղ են, Գրիգի մոտ ու հենց քեզ համար։ Երեկոն շնթում Գրիգի հետ, ամեն ուրբաթ 22:30-ին շնթի եթերում։